İşler bir için böylesin açık. Bir bajanutyunu kezila petka vata. Ordu el yerçanik lines. Դու հետո պայմանավորվածություն ես ունեցել Լուսինե Ադամյանի հետ, վերցանելով հերոսային հաղորդագրությունները։ Լուսինեն իստը չխառն։ Ու վաբշե, Նարինեն իմ հետ է, իմ կինն է, արա, լսում ես։ Դու դրանից ինչ կնի, կարա, ով հասել է հետ եղել։ Նենապության մեջ ինչ իմաստ, ոչ իմաստ կա, ոչ էլ ապրելու ցանկություն ընդհանրապես։ Մի հատ է տերեխո համար դնթը արա, հնեցրե, որ ժամանակին ինձ ուզում համոզացնել, որ տերեխեն իմն է։ Այո, Լուսինե Ադամյանն է, բայց ինչի պիտի ներկայանան ոստիկանություն։ Լուս,